Հայր ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալենք սոցիալական շարժման համահիմնադիր Պայեստազորի մայոր Ցոլակ Խաչատրյանին։ Բարև ձեզ, պարոն Խաչատրյան, շնորհակալենք մեր հրավերը համավարակի պայմաններում ընդունելու և չմերժելու և մեր տաղավար ներկայանալու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Պարոն Խաչատրյան, նախ մեր հեռուստադիտողին մի երկու բառով փորձենք ներկայացնել իրավիճակը։ Մեր հյուրը արդեն շուրջ 5 տարի շարունակ պայքարում էր, որպեսի դատարանով հասնի արդարության և բարեբախտաբար շուրջ 5 ամիս առաջ արդեն ունի դատարանի օրինական ուժի մեջ մտած վճիռ, ըստ որի պաշտպանության նախարարությունը պարտավորվում է նրան վճարել չտրամադրված ամենամի արձակուրդների փոխհատուցումը, որը ըստ դատարանի վճռով կազմում է շուրջ 14 միլիոն դրամ։ 5 ամիս շարունակ է արդեն դատարանի օրինական ուժի մեջ վտած վճիռը գոյություն ունի, սակայն պաշտպանության նախարարությունը ըստ էության չի կատարում դատարանի օրինական ուժի մեջ մտած որոշումը, վճիռը չի կատարում և դա է պատճառը, որ մեր հյուրը ուրբաթորը որոշում էր կայացրել, որպիսի հացադուլ իրականացնի, սակայն հացադուլը տևեց ընդամենը մի քանի ժամ, որովհետև կառավարության համապատասխան պաշտոնյան խոստացել էր, որ արդեն այսօր նրա հետ կհանդիպի և խնդրին կփորձեն որոշակի լուծում տալ, որպիսի մեր հյուրը ստանա այն, ինչի հետ կապված նաև կա դատարանի վճիռ։ Այսօր մեր հյուրը արդեն իսկ հանդիպել է, այդ հանդիպումը տեղի է ունեցել և հանդիպումից անմիջապես հետո եկել է մեր տաղավար։ Պարոն Խաչատրյան, փորձենք անդրադառնալ այդ հանդիպման մանրամասներին, ի վերջո այդ հանդիպումը ստացված համարում եք թե ոչ, ում հետ էիք հանդիպել կառավարությունից և ինչ պայմանավորվածություն ձեռք բերեցիք։ Դե նախ ուզում եմ հիշեցնել նաև, որ այս հարցի առնչությամբ շատ վերջերս հնչեղ ևս դեպքեր են տեղի ունեցել, երբ որ ազգային ժողովում հարց ու պատասխանի ժամանակ գլխավոր դատախազը ի դեպ ինչի առնչությամբ, որ ես արդեն շուրջ երևի մեկ ամիս կլինի արդեն, ինչ գլխավոր դատախազի անունով հանցագործության մասին հաղորդում էին ներկայացրել, առ այն, որ պաշտպանության նախարարը ըստ էության չի կատարում դատարանի օրինական ուժի մեջ մտած որոշումը, որն ըստ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 353-րդ հոդվածի առաջին մասով քրեորեն բաժնելի հարարք է համարվում, այդ կապակցությամբ բոլորը երևի կհիշեն, երբ որ գլխավոր դատախազը ի պատասխան ազգային ժողովի պատգամավորի հարցին հնչեցրած, ասեց, որ այդ հարցի առնչությամբ ինչ-որ իմ հետ անձնական հանդիպումներ են տեղի ունեցել, հարցի պարզաբանումներ են տեղի ունեցել, որին ես երկել եմ և պնդել եմ, և նույնիսկ հիմա էլ եմ պնդում, որ նա սուտ էր խոսացել, այդ դրանից հետո իր օգնականն է փորձել արդարացնել և այլն և այլն։ Ամենայն դեպս անդրադառնալով կոնկրետ գլխավոր դատախազն է սուտ խոսացել։ Այո, գլխավոր դատախազը սուտ է խոսացել, ոչ ազգային ժողովի ամբիոնից, ազգային ժողովի ամբիոնից, ոչ օրենսդիր մարմնի ներկայացուցիչների, ոչ հանրության առջև սուտ է խոսացել, այնուհետև իր խորհրդականը հրապարակել էր ինչ-որ մարտ ամսին լույս տեսած ինչ-որ փաստաթղթեր և փորձում էր հիմնավորել դրանցով, որ ես եմ ստում, այլ ոչ թե իրենք, և այն պայմաններում, որ իմ կողմից հանցագործության բացի հաղորդումը տրվել էր մայիսի 21-ին, այսինքն դուրս էր գալի, որ ես դեռ չէի ներկայացրել հանցագործության բացի հաղորդում, այդ կապակցությամբ արդեն դատախազությունը որոշակի փաստաթղթեր էր իրականացրել, ոչ թե ինչևիցես շատ խնդալու էր, Փարքասու, ասենք երկրորդ իմ մեկնաբանությունից հետո գլխավոր դատախազությունը ավճիշտ որոշ պաշտոնատար անձիկ, այլևս երևի նպատակահարմար չգտան շարունակել պնդել այն անհետեթությունը, որը իրանք փորձում էին անել։ Ինչևիցե, անդրադառնալով մեր հարցին, քանի որ ուրբաթ օրը արդեն ճիշտն ասած ես հունից դուրս գալով այն առնչության, որ ոչ կատարվում է դատարանի որոշումը, ի դեպ երկարաձգվել էր արտակարգ բերության այդ տևողությունը, այսինքն դառնում էր, որ ես ըստ իության, ըստ կառավարության կողմից ընդունված որոշման ևս զրկված էի լինելու բարձրաձայնել ինձ մոտ առկա խնդրահարույց հարցի,
այսինքն այն է, որ ըստեղության կառավարությունը չի կատարում դատարանի օրինական ուժի մեջ մտած որոշումը, հետևաբար ունենալով բոլոր թե բարոյական թե իրավական հիմքերը, այսինքն եթե այն մարմինը հանձինս կառավարությունը, հենց նա չի կատարում օրենք, չի պահպանում օրենք, չի կատարում դատարանի որոշում, միանշանակ ինձ մոտ փոխադարձ բարոյական և իրավական իրավունք է առաջ գալիս չկատարել իրենց կողմից որևէ որոշման պահանջները, Եվ այլն։ Այդ իսկ ջղայնության, սենց ասեմ, ձևակերպեմ հիմքերով, ես մեկնեցի կառավարության շենքի դիմաց, սակայն որոշ անձանց հետ, որոնցից ևս շնորհակալ եմ, ընդ որում նաև ոստիկանության աշխատակիցների, որոշակի գործողությունների հետևանքով պայմանավորված ուսումնաձևերով, որպեսզի ես այսօր պետք է հանդիպեի և հանդիպել եմ կառավարության, որքանով հիշում եմ, նամակների և դիմումների ընդունման վարչության կամ բաժնի պետնա, տոները լինի պարոն Ղազարյանի հետ, որում ես առհասարակ սովոր եմ բաները իրենց անուններով անվանել, այսինքն եթե բանը լավ է, ուրեմն լավ պետք է անվանվի, եթե վատ է, ապա վատ։ Պարոն Ղազարյանը շատ բարի խիղճ ձևով, բարի համբույր ձևով դիմավորել է, որևէ կերպով չի փորձել արդարանալ, առ այն, որ ես ինչ-որ կարողա ինչ-որ մի հարցում ճիշտ չլինեմ, տվյալ, պարզապես մեջ բերելով որոշակի ընթացակարգային խնդիրներ, քանի որ ինձ հայտնել են, որ պաշտպանության նախարարությունից համապատասխան փաստաթուղթ արդեն իսկ ստացվել է կառավարությունում, մնում է պարզապես որոշակի ընթացակարգային գործողություններ, որպեսզի այդ գումարը ինձ տրամադրվի և որի համար պահանջվում է ընդամենը 15 աշխատանքային օր, և տվյալ խնդրանքով դիմեց ընձի, որպեսզի ես այդքան համբերելուց հետո ևս 15 օր գոնե համբերեմ։ Այսինքն կառավարության տվյալ պաշտոնյան ձեզ խոստացավ, որ 15 օր հետո այդ դատարանի օրինական ուժի մեջ մտած որոշման համաձայն դուք կստանաք ձեզ հասանելի գումարը։ Այո, 15 աշխատանքային օր, և մենք համաձայնության եկանք, այո, ճիշտ պայմանավորվեցինք, որ մինչև հուլիսի 10-ը, եթե այդ գումարը ինձ չտրամադրվեց, ապա ես իմ իրերը հավաքում եմ և գալու եմ բնակչություն հաստատեմ կառավարության շենքի դիմաց։ Ցոլակ կարճ խնդրեի անդրադառնալ նաև ձեր հասարակական գործունեությանը, սոցիալական շարժման համահիմնադիրն եք և ձեր շարժումը դուք մասնավորապես այդ շարժման մեջ, առանձնացնում եք զինվորականներին վերաբերող խնդիրները, բարձրաձայնում եք այդ խնդիրները, կարճ խնդրում եմ անդրադառնաք այսօր զինվորականներին վերաբերող ամենակարևոր խնդիրներին, որոնք որ ըստ էության դեռ լուծման կարիք ունեն։ Դե ասեմ, որ այդ ամենը ըստ էության սկսվեց, ասենք, ինձանից, հա, ասենք, ես ուսումնասիրելով բոլոր այն օրենսդրական նորմերի պահանջները, որոնք որ առնչվում են, ասենք, հանձինս ինձ, որպես ինձարայողի, հա, համադրելով դրանք իրականության հետ, որը որ տեղի ունեցել, ասենք, հանձինս մեկը իմ նկատմամբ, սկսել եմ այդ գործընթացը, կամաց-կամաց գործընթացի ընթացքում նաև սկսել եմ գիտակցել, որ այդ հարցեր նաև առնչվում են բազմա հազար մարդկանց, որոնց ևս կրկին իրավունքներն են խախտվել, ոտնահարվել, նույնիսկ կարելի է որակել։ Հետևաբար համապատասխան անձիկ տեսնելով, որ ըստ էության ես ոչ թե զբաղված եմ մենակ խոսելով, այլ նաև, ասենք, որոշակի գործողություններ եմ իրականացնում, ընդ որում Փարքասու արդյունավետ, սկսեցին համախմբել և ևս ներկայացնել իրենց մոտ առկա խնդիրները, ասեն, որ խնդիրները բավականին շատ են, դա ոչ միայն այդ ամենամյա չտրամադրված արձակուրդների փոխհատուցման հետ է կապված, այլ նաև առկա են բնակարանների հետ, չտրամադրված բնակարանների խնդիրների հետ, ընդ որում այս վերջերս համացանցում շատ հաճախ է սկսվել հրապարակվել պաշտպանության նախարարության կողմից անհատույց վարկի տրամադրումը բնակարան գնելու համար, դա անհետություն է, քանի որ այդ վարկիկ ըստ էության այդ մարդկանց պարտավոր է ձրի առած որևէ կոպեկի տրամադրել այդ բնակարանը, դառնում է
ա որ իրանք փաթաթում են այդ մարդկանց պարանոցին, բնականաբար գնման գործընթաց է։ Տենց բան գույություն չի կարա ունենա։ Ինչպես նաև կան խնդիրներ ոչ աշխատանքային օրերին աշխատացնելու, անհատույց կերպով աշխատացնելու դիմաց փոխհատուցման հարցերը։ Առողջական շատ խնդիրներ կան, երբ որ զինծառայողները կորցնում են իրանց առողջությունը ծառայության ընթացքում, իսկ ծառայությունը ավարտելուց հետո ըստ էության պաշտպանության նախարարությունը առհասարակ չի հետաքրքրում տվյալ հարցերի։ Ցանկանում եմ ընդգծել, որ մեր գործընթացը առհասարակ քաղաքականացված չի, այն կրում է միայն ու միայն սոցիալական բնույթ։ Մենք բոլոր հարցերը լուծում ենք օրենքի շրջանակներում, սակայն ցավալի է նաև այն հանգամանքը, որ ՀՀ դատախազությունը չի ցուցաբերում համապատասխան գործընթաց, համապատասխան վերաբերմունք, այսինքն մենք կարող ենք ներկայացնել համապատասխան հանցագործության մասին հաղորդումները բոլոր հիմքերով եւ առիթներով, որպեսզի հարուցվի քրեական գործ եւ մեղավորները ենթարկվեն պատասխանատվության, սակայն չգիտես թե ինչ մեր դատախազությունը որոշ դեպքերում զբաղված է, ասենք ասեմ, պատվերով գործեր հարուցելու, ասենք ըստ երևույթի իմ դա այս պայի դրությամբ սուբյեկտիվ կարծիքն է, որը որ հիմնված է շատ լուրջ փաստարկների վրա, քանի որ ելեմ կրկնում, մարդիկ փաստացի կան խախտում են օրենքներ, ներկայացությամբ դատաբարական գործընթացներ են սկսվել այդ առումով, որ օրինակի համար ՀՀ գլխավոր դատախազությունը կոպտորեն խախտում է ՀՀ քրեական դատավարության օրենսգրքի 180 հոդվածը, 181-րդ հոդվածը։ Մարդիկ չեն ուզում ընդունածնեն, որ նույնիսկ վճարաբեր դատարանի համապատասխան նախադեպային որոշման պայմաններում չեն կարող, չեն ցանկանում ընդունել, որ հենց 177 ու 186-րդ հոդվածներով ֆիզիկական անձի կողմից տրված հաղորդումը արդեն իսկ առիթ է իր մեջ պարունակում, ել չեմ խոսում հիմքերի մասին, եւ այլն, այնպես որ ընդհանրանանք, ասենք կարելի է հայել խոսել այդ խնդիրների մասին։ Շատ լավ, շնորհակալ ենք շատ պարոն Խաչատրյան մեր հրավերը ընդունելու եւ մեզ հետ կիսվելու վերջին նորություններով, իսկ մենք հիշեցնենք մեր տաղավարում էր պահեստազորի մայոր Ցոլա Խաչատրյանը։Ջրակայուն շրջանակներով 700 տեսակ հայելիներ նախատեսված, ինչպես տան լոգասենյակների, այնպես էլ ցանկացած այլ վայրի համար։ Առաքումն անվճար, հայելի պատվերով։ Հեռախոս 091 909 919։